Բրյուսելում հավաքվել են ՆԱՏՕ-ի անդամ երկրների պաշտպանության նախարարները Ուկրաինային զինելու հարցը քննարկելու համար։ Այստեղ է նաև Ուկրաինայի պաշտպանության նախարարը, որի համար ամենակարևորը ռազմական ավիացիա ստանալն է։ Բայց հանդիպումից առաջ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ դա առաջնահերթ չէ, կենտրոնանալու են այլ հարցերի վրա։ Ռազմական օտանավերի հարցը հրատապ չ է, բայց դա ինքնից քննարկման թեմա է։ Հրատապ է այն, ինչ արդեն խոստացել է Ուկրաինային, այդ թվում տանկերի հարցը։ ՆԱ քարարել է որ Ուկրաինան ավելի շատ զենք է սպառում, քան ՆԱՏՕ-ի անդամ երկրները ի վիճակի են արտադրել։ Դա նշանակում է, որ արևմտյան զենքերի արտադրությունը պետք է ավելացնել շատ արագ։ Պենտագոնը ըգակարա հայտարարել է, որ սпасվում են ճակատագրական շփհատներ։ Ուկրաինան հույս ցտելով, որ հաղթելու է, մենք Ուկրաինային երկարաժամկետ աջակցություն կտրամադրենք եւ կօգնենք առաջ գնալ ղարնանային հակահարցակման ժամանակ։ Միասին մենք արդեն 50 միլիարդ դոլարի օգնություն ենք տվել Ուկրաինային։ Կանիդեր առավոտ կքննարկում է ինչու ու ինչքան զængտալ Ուկրաինային ռուսական զորքերը մեծ առաջավելությամբ առաջ են գնում ամենակարևոր ուղություններից մեկում բախտոտի մոտ ռուսները մտել են հարակից գյուղերից մեկը որը վերցնելու դեպքում Ուկրաինական ուժերը կզրկվեն համալերման վերջին ճանապարից Ամերիկացիները Զելենսկին խորհրդային տալիս հանել զորքերն այդ տեղից խնայել ուժերը գarnանը մեծ հակարցակում սկսելու համար բայց Ուկրաինայի ղեկավարությունը հրաժարվել էր Դավիթ Սարկսյան ժամ լրատվական